Ապրիլի 26-ին Սամսխո ջավախքի հյուսիսային գյուղերը սկսած Բեժանոյից մինչև Կոթելյա, ինչպես նաև Ալաստան, Վարևան Խանդո և Պտենա գյուղերը տուժել են կարկտի, քամու և անձրևի պատճառով։ Հիմնականում վնասվել են տանիքները։ Ախալքալակի քաղաքապետարանի համապատասխան խնդրով զբաղվող մշտական հանձնաժողովը այցելել է տուժած գյուղեր, և այս պահին գնահատվում է վնասի չափը։ Մանրամասնում է քաղաքապետարանի ենթակառուցվածքային ծառայության բաժնի պետի պաշտոնակատար Ռաֆիկ Աբաջյանը։ Ապրիլի 27-ի դրությամբ ամբողջ շրջանի այդ հյուսիսային մասերում, հյուսիսային գյուղերում, Դերի գյուղերում, այսպես ասած, տեղի ունեցել տարերային աղետ քամու տեսքով։ Հիմնական աբերվածություններ են կատարվել, կտուրների տեղահանում է կատարվել մասնակի և կան նաև ամբողջությամբ կտուրների տեղահանումը։ Դրանք հիմնականում Բեժանո գյուղում են, վերևի գյուղերում Բեժանո, Ալաթուման, Միջայլոց Ալաթուման գյուղում ամբողջությամբ դպրոցի Պորտալիջի շենքի կտուրն է լրիվությամբ ավելի ամենամասշտաբային Միջայլոց այդտեղ ենք մենք նկատել, հետո Ալաթումանում, ասեցի, Կաջո գյուղում, Ագանա գյուղում կան, վերևի մասեր, Կոթելյա գյուղում հիմնականում, Խանդո, Ազավրետում կա, Տուրս գյուղում, հիմնականում սրանք են, Վարևան և Պտենա գյուղերում են, հիմնականում ավերվածությունները։ Հիմնական նախնական տվյալներով մենք լրիվությամբ դեռևս չենք կարողացել հանձնաժողովը լրիվ մինչև վերջել, այսօր վատարությամբ նորից մենք ունենք դուրս ելնել տեղում ուսումնասիրելու աղետի չափերը, նախնական տվյալներով 1000 քառակուսի մետր կտուրի մասին է խոսքը, իհարկե թիվը կավելանա։ Սրանք ընդգրկում են հիմնականում բնակելի տները և իրանց կողքի օժանդակ տնտեսությունները մասնակիորեն։ Նոր է տարին սկսվել, այսպես ասենք, դեռևս 4-րդ ամիսն ենք, պահուստային ֆոնդը մասնակիորեն օգտագործվում է, մինչև առայժմ կարելի ասել շատ փոքր քանակությամբ, ընդամենը 27,000, 150,000, 152,000-ի դիմաց։ Այսինքն պահեստային ֆոնդը լրիվ կարող է ապահովել իրանց բաները առայժմ։ Աղալքալակի քաղաքապետարանի պահուստային ֆոնդից տուժած բնակիչները կստանան համապատասխան աջակցություն, առաջնահերթությունը որոշում է հանձնաժողովը։ Այս հարցը քննարկվեց նաև շրջանային ժողովի նիստի ընթացքում, պատգամավորները հետաքրքրվեցին տարվող աշխատանքի և արդյունքի մասին, իսկ քաղաքապետարանի աշխատակիցները ընդգծեցին, որ խնդիրը պահում են ուշադրության կենտրոնում և փոխհատուցումները կլինեն հնարավորինս շուտ։ Քրիստինա Հակոբյան, Հակոբ Ասլանյան, Օբյեկտիվի համար։